Բարև բոլորին, դուք գտնվում եք Root Gaming ալիքում, այս վիդեոյում մենք շարունակում ենք խաղալ Free Fire և կլցնենք մեր ռեյտինգի ռանգերը։ Ժողովուրդ ջան, ինչպես դուք տեսնում եք, մենք ունենք մեր SPD-ից նոր սկին, սենց մի քիչ պատայում, եկեք մտնենք զենքի սկինների տեղը ու ցույց տամ վինտովկի SPD, սա նայեք լավն է։ Ժողովուրդ ջան, ինչպես ասում եք, ես էլի ալմազ 5 եմ, այսօր մի հատ մինուս 28 եմ եկել և պլյուս 30։ Էդ վաղ հələ ալմազ 5 էի, էլի։ Ես երեկ պլյուս 60 եկա ու հել եմ ալմազ 5։ Ժողովուրդ ջան, դուք անպայման բաժանորդագրվեք ալիքին և դրեք լայքերը և չենք մոռանում սխմել զանգակին։ Դե ինչ, ժողովուրդ ջան, ես սխմեմ գատով։ Ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, մենք հայտնվել ենք ինքնաթիռում և մեզ տվել է ճիշտ լիճ քարտեզը։ Բա, 115 խփ։ Բասի ուզում եմ։ Արա, էս ինչ արին։ Այս Նարուտոն, դե մի քիչ չգիտեմ ինչա։ Նարուտոն մի քիչ այդքան է կայֆ բան չի իմ համար։ Նարուտո ինչ ես անում էլի, էմոցիան որ Նարուտոն չկա։ Այդ Նարուտոյի վախտն արել։ Անկեք մի հատ մեկ կալ ես աննշենք, տենանք ուր ենք իջնելու։ Ու այն վերջ կղզին երևի։ Սա մեր ժամանակը գա ու իջնենք։ Արա, բայց սամոլյոտը խի փոխի նենց շատ սիրուն էր։ Էս ինչ արա։ Էս ինչ ա, էլի։ Ինչ սամոլյոտ ա։ Արա, էս ինչ կծիկներ ա։ Ասի։ Այս իրա քամին ա երևի լավ։ Չորսը դվիգատել։ Չորսը դվիգատել, ինչպես քամին ա։ Մետք են հանիլը։ Ռով, ռովը։ Արա, այս 2 տարի պետք է լողանք։ Արա, չէ, հեսա ճոպանուղի կա, այդ լավ ա։ Ես կասեի, հոյակապ, այդքան չենք լողանք, բայց մի հատ խնդիր կա։ 10 միլիարդ հոգի մարդ ա իջել։ Արա, ուր դե իջավ։ Վախ, արա, վրես խմբը չմնաց։ Օ, լավ, արա։ Լավ, արա, ոնց գցեին, արա։ Ըխ, ոնց գցեին։ Ժողովուրդ ջան, կուզեք մյուս վիդեոն լինի չելենջ։ Ես դեռ չեմ ասում ինչ չելենջ։ Դուք գրեք, կուզեք որ լինի չելենջ։ Չելենջ, շատ հետաքրքիր չելենջ ա լինելու, Free Fire-ում ա, բայց բարդ չելենջ ա։ Մոտավոր ասեմ, զենքի հետ ա կապված լինելու։ Այդ հուշում։ Թեթև հուշում։ Վարոֆալ ես փոխում, XM8 ես չես վերցում, FAMAS-ը вообще չես վերցում, даже ձևի համար մի հատ ոտ է վրան չես դնում։ Արա, դեբիլ էլի, տենում ա, իրան խփում են, ինքը վազում ա։ Այս լավ զենք ա, մագիոս։ Արա, վրես, ասում եմ, վրես։ Պատրոն չունի, արա, այս մագիոտի 5 հատ ա զապաս պատրոն մնացել։ Բա ինչ ենք անում։ Ինչ ենք անում, պրոստը հելնում ենք մագազին։ Դրանց էլ հեշտ բան։ Կողքս կողքն է էսել։ Ձեր հետ մի հատ 4X էլ առնեմ։ Всё, ինչքան ա 29 հատ։ Էդ մեզ յոլա կտանի, մինչև գտնենք։ Սենց այն 60, որը մեզ պետք չի, բայց մեզ խփում են։ Արա, սեն անասունն ա։ Եվ որ նոր խփինք մագիոտը, վիճա վերլիստ է։ Ստե տելեպորտ ես խփում զապաս։ Ուղղակի լեդի։ Արա, իմ սենգ է խի ջարդել։ Գրանատացի։ Հələ զենք չկա ձերը։ Ոնց նորս։ Բաս էլի կրակ պտի դնենք։ Արա, ինչ զենք ա էլի մոտը, յումպիկ։ Յումպիկը խաղալու զենք ա, այ մարդ։ Պարդոնները գցի արա։ Ասենք յումպիկ էլի, յումպիկը ով ասեմ, ես այդքան չեմ սիրում, բայց եթե միակ շանսը տա, պետք է ստիպված խաղամ յումպիկ։ ՍԿՍ մեզ պետք չի։ Դրլաբաշի պարդոն, դրլաբաշի պարդոն, դրլաբաշի պարդոն, դրլաբաշի պարդոն։ Ստեղար չկա։ Ճոպանողին, ճիշտ է, ճոպանողին։ Մոռացանք։ Ասում արա պետք է այսօր լողամ այդքան։ Լողից ստե ինչա։ Որ այսքան ջուրը պատկերացնում եմ լողալով է թանկ։ Տանը ցիլը բարի։ Հանգիստ բարի, քեզ ոչ մեկ չի խանգարում, սրաղին կերել ես, համբ ես արել։ Արա այս ճոպանողին ասին վերև նոր, այդքան ես նորից չէի կռուկ տալու էլի, չէի ֆռալու հետ էդ հայ։ Օ, ջան, ստեից որ ընկնում խփը չի եթալ, որ ջրի մեջ ես ընկնում խփը չի եթում։ Ստե լոգիկեն աշխատում է, բայց եթե իրական կյանքում ընկնես ջրի մեջ, թեթև դաղվելու ես։ Բայց ինչը թեթև լավ է, դաղվելու ես։ Ասել օգտագործի թո պոլնի լինի մեր էներգիաները 170 էլ։ Գնա։ Կորես վիշկեն առաջի անգամ վերևից կթռնեմ վրեն։ Ջան, միշտ ուզեցել եմ վերևից թռնեի վրեն։ Ոնց որ սենց պուճու լաբիրինթ լինի, բայց էլ բացող էլի։ Մի հատ հետ ես գալի ճոպանող մոտ, նայում ես ինչ կա չկա։ Ճոպանողի մոտ մի քիչ ներքև։ Так, ընդ դրոպը, ընդ դրոպը, ընդ դրոպը, ընդ պարելու են գրանատներն են գցում, ալոկն ավելի ճիշտ գցում։ Այս պարող աղբերը։ Հələ չնայած մենք պարող մեզի պետք չի, արա, այս 2 տարի ա փորձում եմ սրա վրան հելնեմ, այ աղբեր։ Դրաբավիկի պատրոն, ջան, սրանց լավ բան չէր կարա լինել, ինձ թվում է։ Դե մեզ շատ էր հարկավոր հիմա դրաբաշի պատրոն, բայց ես չեմ ճոգում ինչի իմ խպներից գնաց։ Ստե ինչը, արեսի կարանք թռնենք, ջան, ջան։ Պարենք էլի, թե չէ։ Լա, եկեք պարենք են գրանատից տա։ Այն կարող է անգամ նորմալ լուտ տա։ Փիխ, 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 փի, արա։ Արա սրանտեր, արա, շի, ֆգլն լքցի։ Այդ այն ինձ։ Ինձնից չես փախնի, հանդիկ Ժիմի։ Քուրիկը։ Արա ֆգլեի սպադրոնները պստավ, արա։ Ըխ, քարա, այս ինչ վատ բան արեցի, լավ գոնե էս կենկեն ջարդելու բանը գոնե կա։ Բարի հավերժը, ալպաս ես դրոնի մոտից ուզում եմ հելնեմ։ Ասիլը հել դրոնի մոտից։ Այս պետք չի դրոնը, դրոնը պալիտ ա մեր տեղ անում։ Ամեն իրանց տեղն ա պալիտ անում։ Թող ռեսկի թռնեն դեմս կարան։ Տրուպն աստե։ Լուտ տեղած չի։ Լուտ տեղած ա։ Արա լուտ տեղած արա։ Կապուտը տեսամ ասի լուտ տեղած չի, նորմալ լուտ է մեջ կլինի։ Նրանց որ լուտ տեղած չլիներ հաստատ գալու էին։ Պասի, չմտնես դրոնի մեջ ու ճոպանողի ջան, հեսա ես բռոնի ասել սարքեմ։ Քշի, քշի։ Մարդ կա, հա։ Արի դի աչքիս էլի են տղեն են։ Այսքան մարդ տեսամ։ Խփի լսնում։ Էդի աչքիս չէր խաղում։ Խաղի մեջ չէր։ Բասի լհել։ Սկայլեն երկրորդ հարկ, ասում եմ երրորդ հարկ, եսի երրորդ հարկ չունի։ Մարդ ա մեզ պետք։ Մարդ ա մեզ պետք հայտնել էլի։ Արա ֆգլեի պատրոն էլի մի հատ գտնեի։ Ինչ կլներ։ Ատեմ սունկի երկրորդ լևել ա, այ ախպեր, էլը քշիստ է, փոխի կատանան լավա չվերցեց։ ֆգլեի պատրոն կա։ Ըխ, քարա ֆգլեի պատրոնը չեն ծախում։ Լավ։ Մի հատ էս ու էս 700 դրամ։ PUBG գլխարկ ու հզոր բրոնյա։ PUBG գլխարկ եմ, չգիտես ինչի դրան աս։ Այս չկա վերջին level բանը։ Կպած մարդ կա էս թե։ Քարտեզով ցույց տվեց, կպած այս ինքի։ Ու այդ ամենը, արա հելլա եկել։ Դες ռիսկ վասկից աշկից դրից։ Դա սեզոնն գալիս է։ Ոչինչ էլ ես քեզ կտենա։ Ի։ Ոնց։ Ադա ոնց խփեց։ Պլյուս 35։ Լավ է, լավ է։ Մագ 7 էր, արա, սրա մոտ էլ էր մագ 7։ Թե էդի վերցեց։ Ժողովուրդ ջան, դուք անպայման բաժանորդագրվեք բեկալուքին եւ դրեք լայքերը, երջանք պայման սխմել զանգակին։ Եկ գցեմ ուլտիմատում խաղանք մի հատ էլ։ Արա մտի։ Ուլտիմատում ու ստարտ։ Ժողովուրդ ջան, մենք ուլտիմատումում ենք։ Աբզուֆեր իրա թմի անունը Մուհամմադ։ Մուհամմադ։ Երկու մյա գրե։ Նա նկարը նայենք էլ։ Արա իս ինչ հայլի ընտրել արա։ Երևում է որ բոտ ա։ Տելեպորտը թխփի։ Արա իս ոնց արա։ Խաղաց արա նորմալ արա։ Սմինգ բոտը։ Ադե արա սա նայեք ինչ եմ անել։ Քալսի ծեծել եմ։ Քալսով տալու եմ բերնին աթոռից ընկնի։ Էն շորցով էր տեսեն, որ ես էի գցել էն օրը։ Էդապեր էլ ծատնից քեն գալու քացով տան բերնից աթոռով աթոռից գցեմ։ Արա խնդրուց մեռել էի։ Այդ իմ գցածի վրան։ Արա ստե մարդ չկար այդ անասուն։ Արա դե լավ չես դու։ Հա։ Յանիմ ինքն էլ էմոցիոնալ։ Ես էդ անում եմ հավեսի համար։ Ես երկու հատ դրաբավիկի դեմ ինքը չի կարա խաղա։ Լուրջ եմ ասում, ում դեմ որ ես դրաբավիկով խաղացել կարել եմ։ Այս երկու պատրոնն ասեմ, օրինակ ուլտիմի վախ տալով, սա ուլտիմը փոք տարածքում այս կբն ուլտ է ուզում կդակում ես։ Չի խաղում։ Չէ, խաղում է։ Չի խաղում։ Արա, էդ ում էր խփում, էլի դարձրալ ձեռքս են բոքսով սերուն տփի։ Սումարը մի հատ պլատինայի խաղցող ա գցել արա դեմս։ Պլատինայի խաղցողին դարձնում ենք բրոնզա մեկի խաղացող։ Ովքեր են հիշում, ես բրոնզա մեկի ժամանակ որ ասում էի մի փախեք, արա մի փախեք, թողեք ձեզի նորմալ խփեմ։ Ուզում էի նորմալ մեկը դեմս խաղալ։ Սա փախնում էին։ Հա ինչ էլի նա ես է քո էմոցիայից ունեմ։ Ունեմ, նայի, ահա։ Ես ավելի լավ սկին ունեմ, ոչ թե քո մեռած զավաշկով շոյերը։ Ոչ թե քո նման Աբզուֆեր անուն, էդ ինչ անուն ա, էդ մոդայի անուն չի։ Իսի կարող է տաջիկը, կարող է մեր արաբական պուճուր չախպերն ա։ Չախպեր, ոչ թե ախպեր։ Աուգ զաշտայրեք։ Մենակ ինքը կարող է նորմալ զենք ընտրել։ Վատ էլ չէ նորմալ։ Արա ուզում եմ ջոգեմ իր գցածի իմաստը, որ 150 մետր այն կողմից գցեց, բայց իմ վրից էշ։ Գլխին, գլխին խփի, պրիցել պայ, պրիցել կավարի գլխին ու խփի։ Ինչքան թույլ խաղացող պետք է լինես, որ քո ընտրած զենքով դաժե չկարողանաս խաղաս։ Նա ոնց որ ֆամաս ա ընտրել։ Օրս այսօր մի հատ ուլտիմատում էի խաղում ժող, FAMAS ընտրեց։ FAMAS ընտրեց մեկը ու VSS-ը։ Ասենք VSS-ով խփեցի, չոգամ արդեն որ բան խփը չկա, որտեղ արդեն կյանք եկավ փակվում էլ։ FAMAS-ով խփում ինքը ինձ headshot տվեց մեռամ։ VSS-ով սա headshot տվեց։ Ինքը ուներ 3 վայրկյանանոց իմ սկինից։ Իմ 3 վայրկյանոցից ինքն ուներ։ Այ դե ղարա դպրոց ես գրանատներ գցեմ։ Այ, արես, սովորես կապիկը։ Լավ, սա խփներս ավտոմատ կլուծվի։ Շո հել, հել, արա, հել, արա։ Ապուշ էլի, տենում է որ հետևից իրան խփում են, ինքը տելեպորտ է ջարդում։ Դե ինչ ջան, այսօրվա համար այսքանն է, դուք բաժանորդագրվեք ալիքին և դրեք լայքերը և չեք մոռանում սխմել զանգակին։ Դե ինչ պականեր։